Որտե՞ անձնագրային բաժին։ Անձնագրային բաժինը Հա, իմ տան վրա թուրքող է գրած։ Թուրք են բերել դրանց։ Տիկին Դավթյան, մամուլում տեսանյութ է հայտնվել, որտեղ քաղաքացին դժգոհում է, որ իր տան հասցեում թուրքեր են գրանցված։ Մեկնաբանեք, խնդրում եմ։ Հա, իհարկե, ի սկզբանե հերքեմ, որ որևէ Թուրքիայի քաղաքացու հաշվառման դեպք չունենք։ Տվյալ ահազանգի հետքերով կատարեցինք արագ ուսումնասիրություն, շուտով նաև հաշվառման հիմքերը դուրս կբերվեն և արձանագրեցինք, որ շատ իրավաչափ հաշվառում է տեղի ունեցել։ Տվյալ քաղաքացու քաղաքացիությունը նշելը ըստ էության մեր կողմից կլինի անձնական տվյալի բացահայտում, դրա համար զերծ կմնա մանրամասներից, բայց նշեմ, որ տվյալ բնակելի տարածքի սեփականատիրոջ հետ կապ ենք հաստատել, հրավիրել ենք միգրացիա և քաղաքացիական ծառայություն, պարզաբանելու իրավիճակը, ցույց տալու իրավաչափ կատարված հաշվառման հիմքերը, որևէ անհամաձայնություն, եթե բնակելի տարածքի սեփականատերը ունենա, մենք անմիջապես ընթացք կտանք։ Հիշեցնեմ, որ ցանկացած սեփականատեր, եթե դրանք մեկից ավելին են, իրավունք ունի լիազոր մարմնին, միգրացիա և քաղաքացիական ծառայությանը դիմում ներկայացնելու և հաշվառումից հանելու տվյալ բնակելի տարածքի վրա հաշվառված ցանկացած անձի։ Անհրաժեշտության դեպքում այդ գործողությունը ևս կկատարենք և ևս մեկ փոքրիկ պարզաբանում, որ շփոթ չառաջանա, հետևյալն է, որ եթե անունը որևէ անձի հայտնվել է ընտրողների ցուցակներում, ապա տվյալ անձը առնվազն Հայաստանի քաղաքացիություն ունի։ Կարող է ունենալ նաև այլ պետության քաղաքացիություն, բայց առնվազն 18 տարին լրացած Հայաստանի քաղաքացի։